Իրանում այսօր լռության օր է։ Նախագահի թեկնածուների նախընտրական քարոզարշավի ժամկետը ավարտվել է։ Ընտրապայքարի առանց այդ էլ նոսրացած ցուցակը ընտրությունից ժամեր առաջ ևս երկու անունով պակասեց։ Իրանի պահպանողական կոշտ դիրքորոշման երկու թեկնածուները՝ Թեհրանի քաղաքապետ Ալիռեզա Զաքանին և Նահատակների հիմնադրամի ղեկավար Իրանի փոխնախագահ Ամիր Հոսեյն Ղազիզադե Հաշեմին, հրաժարվեցին շարունակել պայքարը, կոչանելով միասնություն ցուցաբերել երկրի իսլամական հեղափոխությանը աջակցող ուժերին։ Իմ պարտականությունն է պահպանել երկրի շահերը, այսպիսի գրությամբ է Հաշեմին հեռացել նախագահական պայքարից։ Հեղափոխության ուժերի միասնությունը պահպանելու համար և ի պատասխան իսլամական հեղափոխության ուժերի կոալիցիոն խորհրդի խնդրանքի ես հրաժարվեցի մասնակցել ընտրապայքարին։ Հույս ունեմ, որ իմ եղբայրները կօգտվեն առիթից միավորվելու և շարժման հեղափոխությունը ամրապնդելու համար։ Հաշեմին հույս է հայտնել, որ աղետի զոհ դարձած նախագահ Ռայիսիի ճանապարհը լավագույնս կշարունակվի արդար ընտրության արդյունքներով։ Գրեթե նույն խորհրդով պայքարից հեռացել է նաև Թեհրանի քաղաքապետ Ալիռեզա Զաքանին։ Նա իր թեկնածությունը հանել է հոգուտ երկու այլ պահպանողական թեկնածուների՝ խորհրդարանի խոսնակ Մոհամադ Բաղեր Գալիբաֆի և Հանրապետության անվտանգության խորհրդում հոգևոր առաջնորդի ներկայացուցիչ Սայիդ Ջալիլիի։ Ես հասա օրենքով սահմանված ժամկետի ամենավերջին, բայց զոհված նախագահ Էբրահիմ Ռայսի գծի շարունակումը ավելի կարևոր է։ Խնդրում եմ Ջալիլիին և Գալիբաֆին միավորվել, անպատասխան չթողնել հեղափոխության ուժերի օրինական պահանջները և թույլ չտալ, որ Ռոհանիի երրորդ կառավարությունը ձևավորվի։ Հասան Ռոհանին Իրանը նախագահել է 2013-ից 2021 թվականներին, բարեփոխիչների թևից է։ Նրա քաղաքական հոսանքի ներկայացուցիչը այս ընտրություններում առողջապահության նախկին նախարար Մասուդ Փեզեշկյանն է։ Հետևաբար պահպանողականների պայքարից հեռանալու գլխավոր ուղերձը այն է, որ Իրանի ժողովուրդը չքվյարկի պայքարում մնացած միակ ռեֆորմիստ թեկնածուի օգտին։ Այսպիսով Իրանի նախագահի պաշտոնի համար վաղը կպայքարեն 80 թեկնածուներից ընդամենը 4-ը, նրանցից 3-ը պահպանողականներ են։ Խորհրդարանի խոսնակ Մոհամադ Բաղեր Խալիբաֆը, անվտանգության խորհրդում հոգևոր առաջնորդի ներկայացուցիչ Սայիդ Ջալիլին, ներքին գործերի և արդարադատության նախարարությունների նախկին ղեկավար Մոստաֆա Փուրմոհամադին, միակ ռեֆորմիստը առողջապահության նախկին նախարար Մասուդ Պեզեշկյանն է։ Չնայած պահպանողականների կողմից տարվող ակտիվ քարոշչությանը, իրանական վերլուծական կենտրոնների իրականացրած սոցարցումների վերջին արդյունքներով ընտրաշավի ամբողջ ընթացքում նախընտրական մրցարշավում առաջատարը հենց Փեզեշկյանն է։ Ոչ մեծ տարբերությամբ երկրորդ և երրորդ տեղերում են պահպանողականներ Ջալիլին և Գալիբաֆը։ Փեզեշկյանն ըստ իրանագետների փաստացի ամրացնում է իր փոփոխություն բերող ժողովրդի ծոցից ելած թեկնածուի կերպարը։ Աշխատում է այն զանգվածի վրա, որը չի ցանկանում մասնակցել քվեարկությանը կամ դեռ մտածում է ինչ անել։ Մյուս կողմից նա նաև բացահայտ խաղարկում է էթնիկ գործոնը։ Հայտարարում, որ Իրանում պանթյուրքիզմ, պանքուրդիզմ, պանբելուջիզմ կա անարդարության հետևանքով, քանի որ էթնիկ հանրույթների ներկայացուցիչներին Իրանում բարձր պաշտոններ չեն տալիս։ Փեզեշկյանը վճռական է տրամադրված վաղվա ընտրությանը, և եթե պահպանողականները չմիավորվեն, երկրորդ փուլի հավանականությունը մեծ կլինի։ Այդա Կիրակոսյան, Free News, Ազատ լուրեր։